Միանշանակ ճիշտ եք ձեր դիտարկումներում, Տաթև ջան, շնորհակալ եմ ըմբռնման համար։ Այնուամենայնիվ կուզեի նշեք կոնկրետ ինչ փաստեր կան ձեր կյանքում, որ կարող եք նշել որպես այս գիտելիքների կիրառման արդյունքում ստացած ինչ որ դրական որևէ փաստ։ Ասեմ, որ ինձ ճանաչողները շատ լավ գիտեն, որ ես մի հիվանդություն ունեմ, քրոնիկ հիվանդություն է ինձ մոտ, որը երկար-երկար տարիներով ոչ մի լուծում չուներ, չստացավ, եւ այսօր ի բարեբախտություն ինձ, ձեր եւ Ռուբեն Գրիգորյանի շնորհիվ ես կարողացա ձերբազատվել այս խնդիրներից։ Քրոնիկ վիճակ էր, չգիտեմ հայերենով ինչպես է հնչում, ամեն դեպքում ինքը խորացած, շատ լուրջ վիճակ էր ինձ մոտ։ Ես այսօր, փառք Աստծո, ինձ շատ լավ եմ զգում։ Շատ ուրախ։ Ահա, ինձ ճանաչողները, իմ մտերիմները, հարազատները շատ լավ գիտեն այդ մասին։ Եւ ես ինձ հրաշալի եմ զգում։ Փառք ու պատիվ ձեզ, փառք ու պատիվ Ռուբեն Գրիգորյանին, Գոհարին եւ հանձինս ձեզ, Լիլիթ ջան, որ ես կարողացա ճանաչել ձեզ, ձեր միջոցով փորձում ենք մեր հնագույն գիտելիքներին, մեր գիտությանը, մեր բժշկությանը ավանդական վերադառնալ ու հաստատ համոզված եղեք, ոչ ոք չի փոշմանելու, եթե վերադառնա իր արմատներին, մեր արմատներին, մեր ինքնությանը։ Այսքանը կասեմ։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալություն։ Միայն հավելեմ, որ սա ոչ միայն մեր արմատներն են, սա տիեզերական ճշմարտությունն է, տիեզերական գիտելիքները, ճիշտ ապրելակերպը, որը միայն մեզ չի տրված, հիմա վերադարձվում է նախ մեզ, բայց սա համամարդկային արժեքներ ու գիտելիքներ են, որ մի կաթիլ օվկիանոսում մեզ տրվել է առայժմ։ Հուսանք, որ կլինի շարունակական։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեզ, մեկնարկն սկսված է ու հավատացեք, ես ավելի ճիշտ հավատացած եմ, համոզված եմ, որ ամեն ինչ փառահեղ է լինելու հայ ազգի համար։ Սա ոչ կրոն է, սա ոչ հավատք է, ոչ այլ ինչ է։ Սա ընդամենը գիտություն է, գիտելիք է, հավատք առ արմատները եւ ինքնությունը հայ ազգի։ Շնորհակալ եմ ձեզ։ Առ արարիչ։ Եւ առ արարիչ, այո։ Շնորհակալ։